Choose the correct preposition. Ընտրեք ճիշտ նախդիրը։ Miko lives with his big family of monkeys. Միկոն ապրում է իր մեծ ընտանիքի հետ, կապիկների իր մեծ ընտանիքի հետ։ Ընտանիքի հետ preposition-ը պէտք է լինի with։ In կամ at ասել հնարավոր չէ։ After 6 more days, the water goes down. Եվս 6 օր հետո, այդ հետոն after-ն է, ջուրը ցած է իջնում։ Miko climbs slowly up the tree. Միկոն դանդաղորեն մագլցում է ծառով վեր, կամ ծառն ի վեր հայերեն ճիշտ կլինի ասել։ Up preposition-ն է ճիշտը։ The family tells Yuko about Miko. Ընտանիքը պատմում է Յուկոյին Միկոյի մասին։ Miko's family never leaves him behind again. Միկոյի ընտանիքը երբեք չի թողնում նրան հետևում նորից։ Behind հետևում։